Վարձած շնորհակալ եմ, որ եկել եք։ Արդեն տեղյակ եք մեր այցի նպատակից, չներկայացնեմ նպատակը։ Ես միշտ իմ բացման խոսքում ասում եմ, որովհետև ես ուզում եմ, որ մեր գործը հենց դա լինի, շեշտը դրվի մեր պատմության փակ և մութ էջերի վրա, որ մենք գիտենք մեր պատմությունը, այնքանով, որ դա գրված է դասագրքերում, այնքանով, որ դա որքան հատկապես խորհրդային շրջանի պատմությունը, որքանով, որ դա թույլատրելի է եղել ներկայացնել։ Ես չեմ ասում, թե մարդիկ չեն ցանկացել ներկայացնել իրական պատմություն, բայց մարդիկ հնարավորություն չեն ունեցել։ Իսկ հետ խորհրդային շրջանում մենք մնացել ենք իմ կարծիքով, կարող է եւ վիճելի բանեմ ասում, իմ կարծիքով մենք մնացել ենք խորհրդային ավանդույթների գերին։ Եվ ինչ-որ շաբլոններ ենք ստեղծել մեզ համար մեր պատմության վերաբերյալ, եւ այդ շաբլոններով շարունակում ենք առաջնորդվել։ Մենք այդ մասին շատ ենք խոսել, ինչ որ տեղ կարող է։ Ես պատմաբան չեմ, ազգագրագետ չեմ մասնագիտությամբ, բոլորովին հետաքրքրական շատ հեռու եմ այդ ամեն ինչից, բայց կարծում եմ ուսումնասիրում եմ, հետաքրքրվում եմ, ինձ համար բացահայտում եմ։ Հիմա մենք այս ընթացքում պտտվում ենք շրջաններով և Երևանում նույնպես անում ենք այս միջոցառումները, այդ իմ ասած հետաքրքրությունն բավարարելու, փակ էջերը լուսաբանելու համար։ Այսօր մենք խոսելու ենք սովետական ժողովուրդ, սովետական մարդ և Հայաստանի սովետական հանրապետությունում սովետական ինքնության ձևավորման մասին, և այդ ինքնության ձևավորմանը զուգահեռ առաջացած գոյություն ունեցող ֆոբիաների մասին։ Տիկին Խարատյանը ես վստահ եմ, որ շատ լավ թեման կներկայացնի, բայց ընթացքում մենք կարող ենք ընդհատել, հարցեր տալ, ես ինքս միշտ աշխատում եմ չընդհատել, որովհետև երբ որ մարդը խոսում է և սաղում է խոսում, ընդհատելը հանցագործության նման մի բան է դառնում։ Ես ինձ աշխատում եմ զսպել, բայց ընթացքում միշտ ստացում եմ, այո, դուք էլ կարող եք, այո, մասնակցություն լինի, ավելի լավ կլինի, որովհետև թեման կարող է փոխվել, բայց կմնա շրջանակում մեր թեման։ Այո, շատ շնորհակալ եմ, ես էլ եմ համատեղ բարևում, չնայած համարյա բոլորս առանձին հանդիպեցինք, և շատ ուրախ եմ, որ մի քանի խոսք փոխանակեցինք, ինչպես դահլիճ մտնել է, մինչուր ընդհանուր ոգու շուրջ կարծեք թե ձևավորվում է ընդհանուր լսարան։ Ես այսօր առաջին անգամ խնդրեցի, ինձ համար նկարեցին ձեր այ հենց այս այգում գտնվող Միկոյանի արձանը, և ձեզ շատերը գիտեն, որ ձեր տարածքը որոշ այլ վարչական ընդգրկումով եղել է Միկոյանի շրջան։ Մի քանի մարդու հարցերի պարզվեց, որ համարյա մարդ չգիտեր, բայց գուցե դուք գիտեք, որ օրինակ սրանց շարունակցությունը սրանց շարունակցություն չէ։ Երևանին մոտեցող հատվածն էլ այդ շրջանում կոչվել է Բերիայի շրջան։ Այսինքն Միկոյանի շրջան և Բերիայի շրջան խորհրդային Հայաստանում անվանումները միաժամանակ են եղել, և մենք ունենք բազմաթիվ փաստաթղթեր խորհրդային տարիներին Միկոյանի շրջանի մարդկանց հետ կատարված այս կամ են, կամ բռնությունների, կամ խրախուսանքների, կամ նշանակումների, կամ պատիժների մասին։ Բայց սկզբունքորեն ինչու այս շրջանը անընդհատ, ես չեմ հիշում, Միկոյանից հետո անվանափոխվեց, դարձավ Ազիզբեկովի շրջան, Ազիզբեկովը մինչև… Ազիզբեկովը մտնում էր առանձին շրջան։ Հա, կողք… Քաղաքի մասին ասեմ, դա հետի կարելի է։ Այո, կարելի է, խնդրում եմ։ Մինչև երբես քեշիշ կեն դա գոչվում, մինչև երբես բայց համարը շրջանառություն չի ունեցել, էլի, ու կարճ ժամանակ հետո բանը փոխել են Միկոյան։ Մինչև էս… Բայց մենք քաղաքը չէ, շրջանը։ Հա, եթե քաղաքը չէ, եղեկնաձոր առանձին շրջան է։ Եվ ես հիշում եմ, ես քանի որ Վայքից եմ, որ մարդիկ գալիս էին տարեցները, որ գալիս էին, ասենք, ինչ-որ առիթով, հարսանիք կամ թաղում կամ բան, ասում էին գնում ենք Միկոյան, արդեն երեկնաձոր էր, բայց ասում էին գնում ենք Միկոյան, տարեց մարդիկ Ես հիմա շատ չեմ ծանրանալու այս հարցի շուրջ, բայց սա շատ ուղղակիորեն առնչվում է մեր խնդիրներին, բան այն է, որ ԽՍՀՄ, դուք բոլոր կարծում եք, պարոն Սիմոնյան ամենց մոտ նա կանգնած, բայց գուցե
կան խնդիրին բոլը, կարծում են, որ խսմը կազմավորվել է 22 թվականին։ Դա դասագրքերում է գրված, մինչև այսօր է գրված, եղել է իբրև դեպուտատների առաջին համագումար, որով հաստատվել է պայմանագիրը ԽՍՀՄ և հաստատվել է ԽՍՀՄ, իրական այդպես բան չի եղել, այդ պայմանագիրը չի հաստատվել, պայմանագիրը ուղարկել են երկրորդ քննարկման, այդ համագումարը որոշել է երկրորդ համագումարում հաստատել այս բանը, սրանք մենք ունենք հատուկ նվիրված դաս, ովհետև մենք կարող է հիմա դա լսել, ԽՍՀՄ-ը կազմավորվել է 24 թվականին իրականում, և կազմավորվել է ԽՍՀՄ ոչ թե միջպետական համաձայնագրերով պայմանագրով, չկա այդպես բան, այլ 24 թվականին եղել է, սկզբից հունվարից եղել է ԽՍՀՄ առաջին սահմանադրությունը, այդ սահմանադրությունը քվեարկված է եղել 23 թվականին, այդ սահմանադրության առաջին գլուխը իր մեջ պարունակում է ԽՍՀՄ պայմանագիրը։ Եվ մինչև հիմա ոչ մի իրավաբան չի պատասխանում, թե դա ինչ տեսակ իրավական ակտ է, ներպետական իրավունք է նորմ է, սահմանադրական իրավունք է նորմ է, միջպետական է, որ միջպետական չէ, հասկանալի է։ Եվ հիմա Ռուսաստանի գերագույն Ռուսաստանին այսօր դումա է, պետական դումա է, կայքում այդ խնդիրը կա, նրանք օրինակ դրել են, որ չկար ԽՍՀՄ պայմանագիր, և ԽՍՀՄ-ից դուրս եկող հանրապետությունը, ով ոնց ուզելա դուրս է եկել, երբ որ իրենց փաստաթղթերում գրել են, իրենք խզում են ԽՍՀՄ կազմավորման պայմանագիրը միակողմանները, այդպես արել օրինակ Ադրբեջանը, այդպես արել Վրաստանը, այդպես արել նաև Ռուսաստանը 91 թվականին։ Հիմա այսօր Ռուսաստան պետական դուման ասում է, չի կարող խզվել մի բան, որը գոյություն չի ունեցել։ Հայաստանը բարեբախտաբար իր առանձնանալը ԽՍՀՄ պայմանագրի չի կապել, իթիվս այլուց նաև մեկ այլ պատճառով, պատճառն այն է, որ ԽՍՀՄ-ից, եթե նույնիսկ պայմանագիր կլիներ, 22 թվականին արդեն ձևավորված էր անդր ֆեդերացիան, և Հայաստանը, Վրաստանն ու Ադրբեջանը արդեն մի հանրապետությունով են մտել ԽՍՀՄ, այսինքն չկար առանձին։ Ես ընդամենը սրանով ուզում եմ ասել, մեր գիտելիքը, թե դասագրքային, թե իմացության, շատ խճճված է, նաև որտեղ մատուցումն է այդ պատմության, այդպես խճճված։ Հիմա այս բոլոր երկար բարակ ճառից հետո, ուրեմն ուզում ասել, հենց 24 թվականից, խնդիրը դրված էր ավելի շուտ, բայց հենց 24 թվականից անմիջապես սկսվել է այն երևույթը, որը մենք անվանում ենք, այս մշակութաբաններս, այս նյութերի հետազոտողների այն, անվանում են կառուցում, ինչի կառուցում, մի դեպքում խոսում ենք էթնոսի կառուցման մասին, մի դեպքում խոսում ենք երկրի ընդհանուր բնակչության, քաղաքացիության կառուցման մասին, որին հիմա ասում են սովետական քաղաքացի օրինակ։ Այո, սովետական քաղաքացու կառուցումը, այդ սովետական երկիրը 24 թվին համարենք պայմանական նորմայով կարգավորված, այդ սովետական երկիրը ահռելի մեծ ժողովուրդների բազմազանություն էր, նախ իր մեջ մտնող հանրապետությունները իրենք ունեն պատմական անցյալից եկող բազմազգ, բազմալեզուն են, բազմակրոն կազմեր, ինքը ռուսական կայսրությունը արդեն աշխարհակալ մի ահռելի տարածք էր, որտեղ մոտ 200 լեզուներով ժողովուրդներ կային, և սա շատ բարդ էր կառավարման իմաստով էլ, և նպատակային էր արդյոք ընդհանրապես, աշխարհում միշտ էս խնդիրը կա, օրինակ Ամերիկա Միացյալ Նահանգները, որը ներգաղթի վրա կառուցված երկիր է, նույնպես շատ բազմազգ երկիր է, Ամերիկա Միացյալ Նահանգները, եթե գործողություններում կա, բայց ծրագրային, իրենց առաջ խնդիր չեն դրել կերտել էթնիկացում ամերիկացի։ Ամերիկայի քաղաքացին ինչ ուզում է, թող խոսի, ինչ ուզում է, որտեղ ուզում է թաղամասերով ապրի, որտեղ ինչ լեզով ուզում է խոսի, բայց երկիրն ինքը այնպիսին է, որ բոլոր քաղաքացիները կարծեք ձգտում են իմանալ այդ երկրի պաշտոնական պետական լեզուն, չնայած ոչ մի հարկադրանք այդպիսի չկա։ Ուզում են Լատինական Ամերիկայից եկածները լատինալեզու, այսինքն իսպանալեզու դպրոցներ ունենալ, թող ունենան, չեն ուզում, թող իրանց, այսինքն մարդը ինքն է ընտրում իր հարմարվելու կերպ այդ երկրում։ Ես սրանով ընդհանրապես ուզում ասեմ, երկրները շատ տարբեր են մոտենում իրենց քաղաքացիների ընդհանուր ձևավորմանը։ ԽՍՀՄ-ը շատ բարդ վիճակի առաջ էր, ԽՍՀՄ-ը ուներ շատ բարդ
բազմազգ, իրարից բոլորովին տարբեր եւ հաճախ հակոտնյա լեզուներով եւ պատմությամբ ժողովուրդներ եւ ուներ հանրապետություններ, որոնք կոչվում էին ազգային, ազգային են կոչվում, որտեղ համարվում էր, որ այդ հանրապետություններում որոշակի մի արմատական ժողովուրդ կա։ Ռուսները սրան անվանում են Կարիննոյ, ես դրա համար այդ բառն եմ հիմա թարգմանում։ Բնիկ արմատական ժողովուրդ, որը այդ հանրապետության հիմնական լեզվի կրողն էր։ Այդ ժամանակ ԽՍՀՄ-ում պետական պաշտոնական փաստաթղթերը 4 լեզվով էին, 6 լեզվով էին, եւ դրոշմը կա, հիմա էլ կա, հրատարակվում էին ռուսերեն, ուկրաիներեն, բելառուսերեն եւ թուրքերեն, հայերեն, վրացերեն։ Այս 6 հանրապետությունների լեզուները համարվում էին 6 հանրապետությունների ազգային տեղաբնիկ ժողովուրդները, որոնք պետք է զարգանային իրենց, բայց իրենց ինքնություններով, բայց որոնք պետք է կազմեին բուն խորհրդային ընդհանուր հանրության ինքնության մասը։ Սա շատ բարդ պրոցես էր, եւ այդ բարդ պրոցեսը ըստ երկրների փորձում էին քաղաքական ընթացքի վերածել։ Օրինակ, բազմաթիվ են այդ նյութերը, օրինակ Հայաստանը եւ Վրաստանը մի քաղաքականությամբ էր գնում, այստեղ կարվաղուց այբուբեն, այստեղ կարվաղուց գրչություն, այստեղ կային դպրոցներ, գրագիտություն եւ այլն, չկար նա Ադրբեջանում, ավելի շուտ Ադրբեջանում կար, բայց Ադրբեջանում գիտելիքի եւ կրթության կրող ավելի շատ հրեաներն էին ադրբեջանի, ռուսներն էին, հայերն էին, մահմեդական բնակչությունը դեռ չէր եւ քաղաքականությունը կառուցվում էր սրա համաձայն, եթե Ադրբեջանում չկա, պետք է Ադրբեջանին արագ հասցնել նույն մակարդակի, ինչ մյուսներն են, եւ դա ընդհանուր քաղաքականության մասով, եւ երկու բոլոր տարածքների ընդհանրությունը ձևավորել սովետական, մի կողմից ձևավորել, սա շատ բարդ խնդիր է, մի կողմից ձեր ազգային հանրապետություն, մի կողմից այդ ազգային հանրապետությունը լինի սովետական եւ ինտերնացիոնալ, եւ մյուս կողմից շատ տարբեր մակարդակներինը բոլորը միասին լինեն ընդհանուր մի մշակութային միջավայրում։ Սա այս պրոցեսն է, որ մենք անվանում ենք ԽՍՀՄ-ում սովետական, հենց սովետական բառն է, սովետիկոս բառն է հիմա գործածում, սովետիկոսակառուցում, լավ էսպես ասենք, սովետական մարդ, թարգմանում եմ պարոն Հարությունյանի ասածը, սովետական մարդու կառուցում։ Մենք վերցրել ենք Հայաստանի օրինակը, բայց ես ձեզ կբերեմ նաև Ադրբեջանից որոշ օրինակներ, որ դուք տեսնեք, թե այս դժվարությունները ինչում են գնում։ Ես սկսեցի Միկոյանի արձանից, ինչու այդ ընդհանուր կառուցվածքային ընդհանուր մտածողության համար խորհրդանշում շատ ինտենսիվ օգտագործում էր տեղանունները ընդհանրապես, եւ տեղանունները փոխվում էին շատ։ Հիմա մեզ հայտնի նյութերով, օրինակ, արդեն վերլուծված վաղուց նյութերով, օրինակ Հայաստանի տարածքում բազմաթիվ տեղանուններ 20-ական թվականներին փողոցն է դրան, միկրոտեղանուններ են փողոցների, բնակավայրերի եւ այլն, դարձան ընդհանուր իդեոլոգիական առաջնորդների դասականների անուններով, Մարքս, Էնգելս, Պլեխանով, սրանք համատարած էին եւ սրանք տեղի ունեն խորհրդանշական տարածքի բոլոր հանրապետություններում, մենք բացառիկ չէինք։ Ուրեմն այս առաջին շերտը բոլոր հանրապետություններում տեղավոր, սրանք ամենից հաճախ եւ պարտադիր իհարկե մայրաքաղաքներումն էր, որտեղ սովորաբար մշակութային գլխավոր ձեռները մայրաքաղաքում լինում են, հետո սկսում են իհարկե տարածվել մյուս շրջանները եւ տարածքները։ Այս առաջին գլխավոր անձանց տեղավորելուց հետո հաջորդը գնում են սոցիալիզմի ընդհանուր իդեոլոգները, որոնք դասական առանցքային
շերտը չեն, բայց օրինակ ինձ համար հաճախ են շերտն են, բայց այն ժամանակվա ընկալմամբ, և նաև ԽՍՀՄ առաջնային բոլշևիկները, դեռ կոմունիստները չասեմ, կոմունիստները հետո դա այն կուսակցությունը պետք է լիներ, որը դարձավ այս բոլորի թելադրողը, բայց սկզբնական շրջանում ուրեմն դրանք բոլշևիզմի զարգացումը և հեղափոխություն ապահովող մարդիկ էին, որոնց մի զգալի մասը զոհվել էր, եղել էին աքսորներում, վերադարձել էին այսպես ասենք բոլշևիզմի մարտիրոսները, զոհերը բոլշևիզմի, սրանք համատարած էին և միշտ որոշակի քաղաքականության կոնտեքստում էին օգտագործում, օրինակ մեր տարածքում անդր Ֆեդերացիայի տարածքում մեզ տրված էր խնդիր տեղավորել տեղանուններում կենտրոնական Բաքվի կոմիսարներին, որոնք զոհվեցին։ Բաքվի կոմիսարներից ըստ հանձնարարության Վրաց և Ադրբեջանի անունները պետք է տեղավորվեին Հայաստանում, հայ և Վրաց անուններով մարդիկ տեղավորվեին Ադրբեջանում, և Վրաստանում Ադրբեջանի և հայկական ազգաներով կոմիսարները պետք է տեղավորվեին։ Դեպքերի բերումով ընդհանրապես շատ քիչ էին վրացիները, որտեղ դեպքերը տեղի էին ունեցել Բաքվում, Բաքվում առհասարակորացիներ չէին։ Բոլշևիզմը Վրաստանում շատ էր, բայց բոլշևիկները, Վրաց բոլշևիկները և մենշևիկները հիմնական Վրաստանում էին, իսկ Ադրբեջանում հայ և ադրբեջանցի բոլշևիկներն էին, և քանակապես հայերը շատ էին լինում, և խնդիր կար սա ինչ-որ ձևով հավասարակշռվել այս տեղանունները կառուցելիս, այսինքն քիչ վրացիներին պետք էր ավելացնել, և ընդհանուր ԽՍՀՄ կարգավորելու համար պետք է ռուս ավելացնել, այս զոհված կոմիսարների մեջ ռուս չէր գտնվում։ Ես ընդհանուր սա մոտեցումը, ձեզ ասում եմ, ընդհանուր քաղաքական մոտեցումը, իհարկե կային բարդություններ, ինչպես հիմա մինչև Միկոյան եք ասում, այնց ժամանակ էլ փողոցների անունները, որ դնում էին, մարդիկ շարունակում էին հին անունները գործածել, երբեմն այդ անունների տերերը դուք գիտեք, արդեն բռնությունների էին ենթարկում կենդանիներից, և նրանց փողոցների անուններից անում էին, նոր անուններ էին դնում, ես ընդհանուր տենդենցն եմ ասում, մոտեցումն եմ ասում, սրա հետ զուգահեռ գիտեք վերացնվում էր որոշ պատմական գրականություն Հայաստան մասնավորապես, օրինակ գրողներից արգելվեցին Ռաֆին, ծերենց պատմական գրականության հեղինակները և բռնադատվածները, բայց ես այս փուլում ինքնության խնդիրների շուրջ եմ ասում ես հարցերը, նույնը կատարվում էր Ադրբեջանում, նույնը կատարվում էր Վրաստանում և նույնը կատարվում էր ամբողջ խորհրդային միությունում, բոլոր դեպքերում այս կառուցվածքը պատմական նոր հիշողության ձևավորումն էր, նոր պատմության ձևավորում, նոր պատմության ձևավորումը գլխավորապես սկսում էր բոլշևիզմի պատմությունից, և պատմություն առսրակ մարդու իմացությունը դիլին է, եթե չալարեք, բացեք օրինակ ԽՍՀՄ պատմության նույնիսկ վերջին դասագիրկը, դուք կտեսնեք այնտեղ հնագույն շրջանից միայն ուրարտուն է հիշատակվում, և գալիս է հասնում է արդեն ռուսական կայսրություն, չկա ամբողջ այդ տարածքում պատմական որևէ դրվակ չկա։ Սա նույնպես, այսինքն պատմությունը որպես ընդհանուր իմացություն ձևավորելու քաղաքականությունն էր, բայց հիմա եկել են բոլշևիկները, և այս ամբողջ տարածքը պիտի մի ընդհանուրի բերեն, ոնց սովորաբար այդպիսի կառուցվածքները ունենում են և շատ հարազատ և շատ թշնամիներ, որպիսի կառուցվածքը կայանա խորհրդային միության համար, ընդհանուր թշնամիներ, որ բոլորին են թշնամի, սկսած նենեցներից, յակուտներից, մինչև այն ժամանակ դեռ լիտոն չկար, մինչև Ուկրաինա և ռուսներ, բայց այս ամբողջ տարածքը, մի Չինասյան, Կովկասյան, մեր բոլորի թշնամիները անտանտի երկրներն էին։ Սա խորհուրդ կտամ, ես օրինակ հիմա մեծ հետաքրքրությամբ ցանկացած բացեք 24-25 թվից հետո մինչև 44 պատերազմը, ցանկացած խորհրդային Հայաստան, թեր էլեկտրոնային հիմա կա, մի շրջան կոչվել է Սովետական Հայաստան, հետո նորից խորհրդային Հայաստան, խորհրդային Հայաստան թեր թվացեք միշտ կա սա, անտանտի երկրները և
Antanti երկրների վերաբերյալ իհարկե բացի քաղաքական հավակնությունները, օրինակ սենց կեղտոտ են, սենց ԽՍՀՄ, Անտանտի երկրներն իրենք էլ ԽՍՀՄ երկաժամանակ չէին ճանաչում, համարում էին, որ սա խուլիգանական երկիր է եւ այլն, այս թշնամանքը համատեղ էր, բայց ես նկատի ունեմ հիմա սա որպես ընդհանուր մի տարածքի մենքության ձևավորում, Անտանտի երկրները մեզ բոլորիս թշնամի են, օրինակ հայերը կարող էին ասել, Անտանտի երկրները սկզբում մինչեւ Թուրքական ապստամբությունը մեզ համար օրինակ Սևրի պայմանագիր էին հասնացում, Սևրի պայմանագիրը իսպար մոռացվում է կամ մատուցվում է որպես թշնամանքի ցույց կեղտոտ Անտանտի երկրների քայլեր, օրինակ, սրանք ես չեմ ասում, որ անպայման սա դրական պիտի ազդեր, ես ասում եմ ընդհանուր ուղղվածությունը ինչա, կարող եք տեսնել ճանապարհին էլ խոսում ենք այդ մասին, տեղեկություն, որ Անտանտի ես ինչ երկրում, այնպիսի խայտառակ վիճակ է, որ սեպտեմբերի 1-ին 2000 երեխա կոշիկ չունենալու պատճառով դպրոց չի գնացել, դուք պատկերացրեք, հաստատ մեկը կարդում է 2000 երեխան, հաստատ ոչ երեխաներ, եթե 2000 ժամանակ կոշիկ ունենար դպրոց գնալիս, ահագի շահական վիճակ կլիներ, բայց կրկնում եմ, սրանք գրվում էին ոչ այդքան, որ այդ ժողովրդը պիտի կարդալ ու հասկան, թե ինչ կեղտոտ Անտանտի երկիրը, այլ որովհետև սա քարոշչության նյութեր ընդհանուր դաշտի ձևավորում։ Բայց ավելացնենք, որ 50-ականներից հետո Անտանտը փոխարինում է իմպերիալիզմը, միջազգային իմպերիալիզմը։ Եվ հիմնական Ամերիկայով, այսինքն Եվրոպայի փոխարեն ամենց, ասա պրոցեսի նույն բան, այստեղ մեզ համար խնդիրը, թե ինչն է մեզ միացնում, ինչն մեզ միացնում է Անտանտին։ Մեզ պետք է միացնի սովետական լուրջ ճշնամի է պետք, որի ֆոնին պետք է միավորվենք։ Հա, որի դեմ, որի համար մենք պիտի միմյանց իրենք պաշտպանենք եւ այլն։ Այս կարգի ֆոբիաները, դրսի նկատման ֆոբիաները, ամեն ժողովուրդ ուներ իրենը, օրինակ հայերի գլխավոր ֆոբիան թուրքերն էին, պարզա, ֆոբիան որ նրանք մի ցեղասպանցտու իրենք ստեղ հայտնվել էին հենց իրենց այնքո, բայց օրինակ այս տարածքում թուրքերի հանդեպ իսպար արգելված էր բացասական բան ասել, որովհետև եւ ոչ միայն ասել, այլև ընդհակառակն խոսել դրական, որովհետև Թուրքիան մեր ընդհանուր բարեկամն է։ Եվ օրինակ Օրջոնակի ձեն ելույթա ունենում եւ ասում է, չնայած ասում է թուրքերը մինչեւ հիմա ասում են, այս աշխարհում լավ հայ չկա, սա հայ դաշնակն է, տվեք մենք այդ հայերին կոտորենք, բայց թուրքերը մեր բարեկամներն են եւ մենք հայերին, եւ մենք նրանց թույլ չենք տա, որ նրանք հայերին ձեռք տան։ Ուրեմն հայեր, եկեք բոլորս միասին, օրինակ, սա ձևերից մեկն է, ընդհանրապես մենք բոլորս միասին ենք, ճիշտ է թուրքերը ձեզ չեն սիրում, որտեղ դուք դաշնակ եք, բայց ոչինչ, մենք ձեզ ընդունում ենք եւ մենք բոլորս թուրքերին կհամոզենք, որ ձեզ ձեռք չտա։ Սա մոտավորապես էթնոկառուցվածքի ընդհանրության ձևավորման մոտեցման նորմերից են, կամ օրինակ ազգային երկերից ընտրում են նրանք, որոնք կարող են, միշտ եմ ես մասին ասել, 35 թվին արգելվեցին 34-ին, 34 թվին արգելվեցին ծիծեռնակ և կռունկ երկերը Հայաստանում, ծիծեռնակն էլ կռունկն էլ արևմտահայոց երկեր են և ընդհանրապես հայրենիքի կարոտի երկա, այդ են տարիներն էին, որ արևմտյան Հայաստան իբրև հայրենիք իսպար չի պետք է հիշվեր և գաղթական արևմտահայրը այստեղ ուղղակի հայրենիքում էին, ուրեմն հայրենիքի կարոտ, ինչ հայրենիքի կարոտ, եթե դու հայրենիքում ես, լրացուցիչ ասեմ, հենց այդ տարիներից սկսվեց, ամբողջ նյութը կարող եք նել, և եթե հիմա չալարեք գնաք նայեք, նույնիսկ Խորթային Հայաստանի ենցիկլոպեդիաները, էլ չեմ ասում ԽՍՀՄ ենցիկլոպեդիաները, մեր բոլոր արևմտահայ գրողներին կամ գործիչներին, մենք Խանջյանին, Մահարոն, Զորյանին, Զարյանին, այսինքն դրանք իրար հակասում էին Բաքունցին եւ Բաքունցիները ուցուն չէ Թոթովենցին, բայց կապ չունի, նրանք կարող են քաղաքական հա, բայց ենցիկլոպեդիան գրում է, ծնվել է Վանի ենթադրենք ես ինչ քաղաքում, չի գրած արևմտյան կամ կարող է գրած լինի, տեղափոխվել է Երևան 15 թվին, մարդը տեղափոխվել այնտեղ եւ համատարած է դա, այսինքն սա նույնպես խնդիրը քննարկումը կանխելու, ինչ կլուպիջաները այդպես գրում են, հարյուրավոր մարդկանց մասին տեղափոխվելա
15 թվին խորհրդային Հայաստան չի եղել, 15 թվին առհասարակ դեռ Հայաստանի առաջին հանրապետություն չի եղել, եղել է ռուսական կայսրություն, երբեմն կարող է գրել տեղափոխվել ռուսական կայսրություն, երբեմն կարող են գրել տեղափոխվել Ռուսաստան, երբեմն կարող է ուղղակի գրել տեղափոխվել այսինչ թվականին. Սա ձեզ բոլորիդ մատ չէ լինի, ուտնա մտեգրադարանության ցեմա վերցրեք ցանկացած հեղինակի այն տարիների հրատարակությունները, ընդհուպ մինչև 70-80-ական թվականները դուք դա կտեսնեք։ Սա նույնպես մի ընդհանրություն ձևավորելու խնդիր էր։ Այդ նույն ընդհանրություն ձևավորելու նաև ներքին ազգային թշնամիներ էին գտնում և սկսում էին փոխարել այդ մասին։ Չեչենները, օրինակ, ամբողջ ԽՍՀՄ ժողովրդների թշնամի էին, չեչեններին աքսորենք ու բոլորով ատենք, Ղրիմի թաթարները թշնամի են, բոլորով ատենք, Ղրիմի թաթարների հետ ատենք Ղրիմի բուլղարներին, հայերին, հույներին, գերմանացիներին և աքսորենք, և սրանց շուրջը ստեղծվում են պատմություններ։ Այնպես չէ, որ ԽՍՀՄ-ում շատ հավատում էին այդ պատմություններին, բայց այնպես չէ, որ դրա մասին բարձրաձայն խոսում էին։ Եվ եթե դպրոցում մատուցվում են նրանք որպես թշնամի, նա պետք է իր հատկապես աշակերտը կարող է ծնողը դեռ լրի, բայց աշակերտը ոգևորված պետք է այդ թշնամու թշնամությունը պատմի։ Եվ ներքին ԽՍՀՄ ներքին թշնամիներն են ձևավորվում։ Սա ընդհանուր կառուցվածքն էր, ինչքան ժամանակ ունեմ, ես դեռ ունեմ շատ, բայց ես ուզում եմ, ինչպես խոստացած ես, մի քիչ Ադրբեջանի մասին պատմել, որտեղ մի քիչ տարբեր էր սրանից։ Ադրբեջանում, քանի որ չկար ոչ էթնիկական մի միասնական ինքնություն, ոչ մի մշակութային ընդհանրություն և շատ բազմաթիվ հակասություններ կային, հիմա մենք էլ են գրում, շատերն էլ են գրում, էին գրում և են մենք շարունակում ենք, իբրև Ադրբեջանը սենց հեշտու հանգստությամբ դարձավ բոլշևիկ, իրական Ադրբեջանը շատ լուրջ պայքար է եղել բոլշևիկացման դեմ, բոլշևիկացումը հեղաշրջում է եղել, ինչպես Հայաստանում է եղել, ինչպես Հայաստանում է եղել, հեղափոխություն չի եղել, չնայած մեր դասագրքերը, և մենք նոյեմբերի 7-ին դուրս ենք եկել հեղափոխությունը տոնելու, բայց բոլոր երեք հանրապետություններում են բոլշևիկացումը եղել է և խորհրդայնացումը եղել հեղաշրջումներ։ Եվ այդ հեղաշրջումներից օրինակ, եթե ապրիլին Ադրբեջանում է եղել այդ հեղաշրջումը, մերը մի քանի ամիս անց դեկտեմբերին, բայց նույն Ադրբեջանում այսին մի ամիս հետո դե փախած կառավարությունը Կիրովաբաթում հետագայի հետա իրանց գանձակում, մեծ ապստամբություն են ունեցել և ըստ փաստաթղթերի ընդեղ 12,000 մենակ ապստամբներից ազոհ եղել։ Չնայած Ադրբեջանի բնակչության մեծ մասը շատ հեռու էր ընդհանրապես գաղափարական գործընթացներից, Բաքվում նոր-նոր ձևավորվել էին ազգային կուսակցություններ, մուսաֆաթականներ, բայց ժողովրդի մեծ մասը դրանից պարզա հեռու էին, բայց ընդհանրապես բոլշևիկացումը ինքը իր հետևից բերել է բազմաթիվ դժգոհություններ, թե քաղաքական, թե սոցիալական եւ այլն, եւ ուրեմն այնտեղի ինքնության ձևավորման համար ընտրություններ պետք անել։ Սկզբում, քանի որ կար Թուրքիայի գործոնը, խորհրդայնություն Թուրքիայի շատ ջերմ իղբայրներ էին, և կար Թուրքիայի կամքը, և կար ընդհանուր առաջին Ադրբեջանի Հանրապետության ընտրությունը, Ադրբեջան Հանրապետության անունը մնաց Ադրբեջան, հիմա պետք է բնակչություն անուն ունենա։ Բնակչությունը Ադրբեջանում շատ խառն էր և անուններ շատ կային, չխոսելով հայրեր, ռուսների, թալիշների, որոնց ինքնությունները վաղուց կային, ընդհանրապես մահմեդական էր այդ ինքնության անունը շիաների, իսկ սուննիների մեծ մասը հյուսիսում էին և ունեին կրկին իրենց անունները, դա լեզգիներն էին, դա ձեզ ոչ միշտ ծանոթ ժողովուրդներ էին, հապթիներ էին, մեր հայերը, որ ապրել են Իսմայելի Ղուբայ շրջանում, ենք լավ գիտեն են ժողովուրդներին, ռուտուներ էին, ծախորներ էին և այլն, շատ են, սրանք ունեին իրենց անունները, հիմա պետք է ընտրել տեղաբնիկ ժողովրդին և տեղաբնիկ անունը, տեղաբնիկ ժողովուրդը ընտրվեց Շիա Մահմեդականների կողմից կազմվածը և ընտրվեց թուրք անունը, որտեղ այդ անունը ընտրել էին նախ մուսաֆաթականները և դրա վերաբերյալ առել են յոթ
ca. Եվ երկրորդը դրան համաձայնին եւ պնդում էին դրան Թուրքիան։ Ուրեմն Ադրբեջան երկրի համար ընտրվեց Ադրբեջան անունը, տեղաբնիկ ժողովրդի համար ընտրվեց Թուրք անունը։ Բայց հիմա պետք է Թուրք ինքնությունը կառուցվի։ Այդ ժողովուրդը չգիտի, որ ինքը Թուրք է։ Իր համար ասել են, որ դու Թուրք ես։ Հիմա ինքը պետք է իմանա, որ ինքը թուրք է, եւ դրա համար Ադրբեջանը մեկը մյուս հետևից սա ահռելի մեծ գրականություն եւ նյութ կա սրա շուրջ, նրանց որպեսի, նրանց մենք վաղուց թուրք ասում ենք, իրենք իրենց մուսուլման էին ասում, ընդհանուր առմամբ տարբերակում էին իրենց սուննի մահմեդականներից, իսկ Օսմանյան Թուրքիան սուննի մահմեդականա, կային այս կարգի բազմաթիվ հակասություններ, բայց բացի այն, որ իրենք իրենց ասում էին ուղղակի մուսուլման, նաև եթե խնդիր էր առաջանում, ինչ-որ երկրի հետ ընդհանրացնելու, սովորաբար պարսիկ բառն էր, որտեվ Շիա մահմեդականները Ղզլբաշներն էին, Ղզլբաշները Պարսկաստանից եկածներն էին եւ պարսկական Սեֆյան ու Ղաջարական իշխանություն, այսն Ադրբեջանում պարսիկ մահմեդական այն մյուս ցեղանունները չասեմ, եւ դրանք են գործում, թե Կերլուներ, Օտուզիկիներ, Ջուանշիրներ, Սարաջոլուներ եւ այլն. Իսկ բոլորին պետք է թուրք անունը բերել։ Եվ թուրք անունը դարձավ Ադրբեջանի Ռուսաստանի ԽՍՀՄ իրականացնում կորենիզացիա քաղաքականություն, այդ կորենիզացիայի հիմքը։ Ինչ էր սա նշանակում։ Նշանակում էր, որ բոլոր տեղերում վարչական պաշտոնները պետք է լինեն թուրք անունը կրողները։ Թուրքնա, որ պետք է լինի շրջանի Շրջկոմի քարտուղար, Շրջվորսկոմի նախագահ, գործարանի տնօրեն, թուրք անունը կրողը, թուրքնա, որ պետք է լինի ոստիկանը, թուրքնա, որ պետք է լինի դատավորը, հողաչափը նույնիսկ։ Մի ամբողջ փաստաթղթերի փաթեթ ունեմ, որ Ադրբեջանում թուրքերեն լեզվով խոսող նույնիսկ հողաչափ չեն գտնում, իսկ այդ կոլեկտիվացումը եւ ընդհանրապես հողերի խնդիրը մեծ հողաչափության այն ժամանակ դա չափազանց կարևոր է, Զեմլեմերը ցարական Ռուսաստանի կարևորագույն առանցքային գործն էր, բայց Զեմլեմեր չկար, թուրք չկար, եւ ինչ Զեմլեմեր էլ որ բերեին, ռուս բերեին, հայ բերեին, որ կարող էին, խնդիր էր բարձան, որ նա սուբյեկտիվ է, որտեղ թուրք չի։ Եվ ուրեմն խնդիր կար այդպիսի գիտելիք տալ թուրքին, եւ այդ մարդուն էլ համոզել, որ ինքը թուրք է, ինքը իրան թուրք ասի։ Ուրեմն այս ճանապարհով կառուցվում էր մի ինքնություն, եւ լեզուն թուրքերեն պիտի լիներ, եւ լեզվի համար ընտրվեց լատինական այբուբենը, ինչպես թուրքերեն, թուրքերեն լեզվի համար, եւ կառուցվում էր դրա շուրջը գրականությունը։ Այս պարոն Հարությունյանի նոր քիչ առաջ ասած եւ պարոն Սիմոնյան կողմից մեծ չափով ձեր տարածքում հետազոտված հայկական ըմբոստությունները կոլեկտիվացման, Ադրբեջանի տարածքում այ մեծ չափով հենց այդ գործողությունների ժամանակ կատարվող ըմբոստացումներ էին, այդ մարդկանց հողերը չափում էին, նոր հողեր էին փոխանակում էին, նրանք ըմբոստանում էին, փորձում էին նստակեցության անցկացնել այդ քոչորներին, նրանք ըմբոստանում էին, որտեղ դա իրենց ինքնությունը իրենց կարծիքով փոխում էր, Ջիվանշիր ցեղից տեղափոխում էր ինչ որ Ղազախի մի գողի, չի ուզում այդ մարդը, չկար այդ պրոցեսը։ Ես այստեղ ուզում եմ, որ մենք անպայման բացական բան չտեսնենք, ես ուզում եմ հասկանանք, որ էլ ինչ մեզ էր վրդովեցնում, որ փոխում է մեր ծիծեռնակերքը, մեր կռունկերքը տան, էդ նրան վրդովեցնում էր իր տնտեսաձևի փոփոխությունը, իրեն դաշտում այլ անուն տալը, եւ սա նույնպես բարդ պրոցես էր, սրանք նույնպես ընկնում էին նաեւ այդ ընդվզումների հիմքում, կամ օրինակ ոստիկանը կամ դատավորը, ոչ մի կրծված ահռելի թոման Յորգ Բաբերովսկին շատ լավ հետազոտություն ունի սրա շուրջ, ես ձեզ կարծեմ ուղարկել եմ Յորգ Բաբերովսկու աշխատանքը, ուղղակի ամբողջ արխիվային հսկայական փաստաթղթեր կա, որ ոստիկանի կամ դատավորի համար գրագետ մարդ չկա, հիմա ոստիկանը պետք է քննություն անի, բայց քննության համար պետք է օրենքը կարդա, որոշումը կարդա, չկա կարդացողը, բերում են թարգմանիչներ,
Եվ օրինակ դարձյալ այս կարինիզացիա քաղաքականությունը այնքան բարդացրել էր ընկալումները, որ բոլորին թվում էր, որ ընդհանրապես իշխանությունը եւ քաղաքակրթությունը կարող է, ես այս բառն եմ օգտագործել, քաղաքակրթությունը կարող է զբաղեցնել թուրք անունը գրողը։ Ինչու զբաղեցնել բառն եմ գրում, ասում, որովհետև օրինակ մեծ աղմուկ բարձրացավ, որ թուրք բժիշկներ չկան եւ Ադրբեջանը բացեց բժշկական ինստիտուտ, եւ բժշկական ինստիտուտի բոլոր դիմորդներին ընդունեց միայն թուրքերից։ Կարինիզացիա էր, նա թույլ էր տալիս, այսինքն սա համարում էր դրական խտրականության օրինակ։ Հետո այդ բժիշկները ավարտեցին հենց առաջին վեպուսկը, առել արխիվային նյութ կա սրա հետ կապված, փաստաթղթեր կան, ըմբոստացավ, նրանց ուզում էին ուղարկել գյուղերը բժիշկ աշխատում են, կըմբոստացան, ասին, չեն գնա, մենք թուրք բժիշկներ ենք, թող ստեղի հայ ու հրեա բժիշկները գնան այդ գյուղերը աշխատելու, այսինքն քաղաքակրթական իրավունքը այս քաղաքականությունը ակամա տալիս էր առաջնային դեր ինքնության ձևավորմանը։ Այս սրանք նուրբ երևույթներ են, որոնք ընդհանուր խորհրդային միության բնորոշան առհասարակ։ Ես հիմա շատ երկար չեմ ուզում շարունակել այս խնդիրը, բայց ուղղակի ասեմ ձեզ, որ 36-ին կանգնեցրեց նաև այս պրոցեսը, որոշվեց, որ Ադրբեջանի ապրող Կարինոյ Նարոդը թուրքը չի, որ այդ Կարինոյ Նարոդը ադրբեջանցին է։ Չի կալարի էլեկտրոնային, բացեք նաև 26 թվի մարտահամարի նյութերում ինչ անուններ են գրած, և 39 թվի մարտահամարի նյութերում ինչ անուններ են գրած։ Հանկարծ պարզվեց, որ ադրբեջանցի թուրքերը մի քիչ լաճած ադրբեջանցի են դառել։ Սա մի խնդիր է, թե ոնց է որոշվել մարտահամարը, մարդուն հարցնում են, դու ինչ ազգության ես, այն մարդը չգիտի, որ իրան արդեն ադրբեջանցի են ասում, և մարտահամարում ինքը գնացել ադրբեջանցի։ Սա էլ մյուս գործիքակազմն էր, որով կրկին ձևավորվում էր այդ ինքնությունը, այ խորհրդային մարդը, որը ստանում է Կարինոյ տեղաբնիկ ժողովրդի իրավունքի զարգացում, ունի դրսի թշնամիներ, ներսի թշնամիները դրանք նախկին մուսաֆաթականներն են, նախկին դաշնակներն են, մենշևիկներն են, էսերներն են, և տրոցկիստներն են, և այլն, այս ֆոբիաները, բայց այդ ֆոբիաները այդքան այդ մարդկանց չէին վախեցնում, որտեղ դաշնակներին էլ էին ճանաչում մարդիկ իրանք, մենշևիկներին էլ էին ճանաչում, վտանգի չափն էլ գիտեին, իրենց վախեցնում էր ուրիշ բան, եթե իրենք դաշնակի դեմ չեն, իրենք արդեն խորհրդային թշնամի են, և ուրեմն խորհրդային թշնամին իր բազմազանությամբ նույնպես դառնում է խորհրդային ժողովրդի ձևավորման առանցքային մի ձև, մի լուծում։ Եթե դու խորհրդային թշնամի ես, ուրեմն ես անուններից մեկի կրողն ես, և ուրեմն խորհրդային ժողովուրդը ինքը իր միասնությամբ քեզ մերժում է։ Քեզ մերժում է այդ ժամանակների Պրավդա թերթի գլխավոր հրապարակային փաստարկը, խորհրդային դատարանը դա ժողովրդի կամքն է։ Դատարանը չի կարող ժողովրդի կամք լինել սկզբունքորեն, դատարանը միայն օրենքի կամք կարող է լինել, ուրիշ խնդիր է, թե օրենքը ինչպես է և ով է, բայց սա չի հարցը, բայց այս շատ կարևոր մի կետ է, որը սրանով կավարտեմ հիմա։ Եթե դատարանը ժողովրդի կամքն է, իսկ դատարանը ուղղակի տուփերով մարդիկ է գնդակահարում, և դատարանը որոշում է, որ սրանք թշնամի են, այդ ժողովուրդն է որոշում։ Եվ ժողովուրդը այսպես ուզի թե չուզի, կամա, կամա, նույնիսկ ես մի բառով, որ խորհրդային Հայաստանն էլ տպում էր, այսինքն խորհրդային Հայաստան, չէ՞, ամեն պաշտոնական թերթ Պրավդայից պետք է տպեր դա։ Դառնում էր այնպես, որ ժողովուրդն է որոշում սրանք գնդակահարել, նրան ոչնչացնել, և ժողովուրդը դառնում էր այդ մեղքի կրողը, այսին այն ինչ դատարանն է մեղքի կրող, դատարանը, որ կամ օրենքով, կամ ապորինի որոշումով այս ինչ վարչա գնդակահարությունների շարքատամ, և թե դատարանը ժողովուրդն է, որը դատարանն է, որը ժողովրդի կամքն է կատարում, և թե ժողովրդի կամքն է, դա ուրեմն ժողովուրդն ինքն է տանողը, և սա բարոյական, հոգեբանական մի շղթա է դառնում, որով խորհրդային հասարակությունը ինքը
dar nume masnakitsa khortain inknutsyan zevavorman sra tarberakner shaten yarke tisakan utesti akusti tonakan yev aylan yes entamena en iceberg-i verevi banern em asum bats tes aracharpum mtatsel yev ete nyuter unenak nayev hetakrkervel sa incha entamena urumen kangem arnum nra vra vor 20-rd dari skzbit estetsan minchev 60-ական թվականները շատ նպատակային ընթացել է խորհրդային մարդու կերպարի ձևավորումը, այս կերպարի մեջ արդեն էթնիկական և այլ ինքնական և այլ ինքնությունների նվազեցումը և նաև հանրապետական ազգային ինքնության նվազեցումը, սրա օրինակները արդեն շատ են նաև 80-ական թվականներից, նացում են բարի պրակտիկան արդեն ավելի շատ ռուսալեզու խորհրդային հասարակությունում, որը ստորակարգ և հանրապետություններից եկած բնակչության ստորակարգության ծոցիչն էր, արդեն այս ինքնության մեջ դերերը ստորակարգության ու գերակարգության հստակեցում են, բայց ընդհանուր առմամբ մեր խնդիրը նաև, որ այս երկրներում սովորաբար և խորհրդային միությունը բացառիկ չի իր տեսակի մեջ, այս երկրում սովորաբար ձևավորվում են կամ փորձեր են արում ձևավորել որոշակի հստակ ինքնություններ, որոնք կարող են ի վերջո վերաճել ընդհանուր էթնիկականի, ընդհանուր կայսերականի, օրինակ Թուրքիայում դա ձևավորում էր Թուրքին և ձևավորեց զգալի չափով, Թուրքիայում Թուրք բնակության 20%-ը 80-ական թվականներին դարավ 50%, ինքնությամբ դարավ, բիոլոգիական պրոցեսը չեմ ասում, որտեղ բիոլոգիական ծնունդը կար նաև քրդերի մեջ, կար նաև ալևիների մեջ և երբեմն Թուրքից շատ ավելի ծավալուն, բայց ինքնությամբ Թուրքի տոկոսը դարձավ 50%, զուգահեռ ընթանում էին այսպիսի պրոցեսներ, ուրեմն երբ որ մենք մարդկանց թվերի քանակների համատություններ անում ենք, սովորաբար միշտ է հաշվի առնենք նաև, որ ինքնությունների զարգացումները նույնպես արտացոլվում են ժողովրդագրական վերջնական հաշվարկներում։ Չէ, ամեն ինչ նորմալ է, մենք նույնիսկ այսօր մենք ժամանակ ունենանք, որ հարցերին դուք ավելի պատասխանեք, ես երկու խոսք ասեմ, լռում եմ Տիգին Խարատյանի խոսքի և խորհրդային միությունում, խորհրդային մարդու ձևավորմանից փուլում. Տիգին Խարատյանը շատ լավ ներկայացրեց այդ պրոցեսը ինչպես է ընթացել։ Այդ պրոցեսին ընթացել է նաև բռնություններով, դաժանագույն և զանգագույն ուսումներով, արդեն խոսվեց աքսորների մասին, ամբողջ ժողովուրդներ են աքսորվել, չեչենների մասին է խոսքը, ղրիմի թաթարների մասին է խոսքը, էլի հայեր են աքսորվել, այո, մի խոսքով։ Եվ մեզ մի քիչ հեռու է, մենք այնքան էլ տեղյակ չենք եղել, ես հանգամանքների բերումով առնչվել եմ և նաև մի քիչ ուսումնասիրել, ասենք կան սիբիրյան ժողովուրդներ, որոնք ընդհանրապես հիմնահատակ ոչնչացվել են։ Ամբողջական ժողովուրդներ սովետիզացման պրոցեսում ոչնչացվում են։ Ֆիզիկական ոչնչացմանը զուգահեռ եղել են նաև ինքնության ոչնչացում։ Երբ որ ենթադրենք նորացին երեխաներին հավաքել և տարել են մանկատներ, և նրանք այնտեղից դուրս են եկել, ենթադրենք ռուսի ազգանունով և ռուսի որպես ռուս արդեն։ Գենետիկ պահը մնացել է, ասենք հեռավոր արևելքի ժողովուրդները, Յակուտները դե շատ մեծ ժողովուրդ են, նրանց ամբողջապես ոչնչացնելը մի քիչ բարդ կար լիներ, բայց ասենք Չուկչաները եւ այլն, նրանք հիմա էլ ըստ էության այդ պրոցեսը ընթանում է, որովհետեւ դա ստացվեց մի այնպիսի լուրջ հարված նրանց ինքնությանը, որ իներցիան որ շարունակվում է անկախ ամեն ինչից։ Ես ունեմ տեսակ տեսական գործողի փոփոխություն, ուզում եմ ասել, որ այն խնդիրը, որ արհեստական խնդիրը, որ իր առջև դրել էր խորհրդային միությունը, խնդիր, որը անլուծելի էր իրոք, և իրոք մենք տեսանք, դա չլուծվեց, խորհրդային մարդ ձևավորելը նրա արհեստական հնարավոր չպետք է լիներ և հնարավոր էլ չեղավ, բայց այդ ձևավորման ընթացքում, որը շատ պատմության տեսակետից շատ մեծ ժամանակ էլ չի տևել, մի 60-70 տարի պատմությունը, բայց դա այնպիսի մեծ դեկում է մտցրել այդ ժողովրդների մեջ, այդ թվում նաև մեր մեջ, որ կարծում եմ մի 200-300 տարի է պետք, որ մենք կարողանանք ձերբազատվել դրանից, որովհետև շատ լուրջ։ Ես կուզենայի, որ հարցեր լինեն և Խանատյանը պատասխանի։ Ճիշտ ասած, մի ասենք, որ ուզում եմ կարող ասենք, ես այդ մտարապես սրտական շրջանը հետաքրքրվել եմ, ես երկու տարի արդեն մտածում եմ, որ
մեր կոմունիստական շրջանի ներուսումնասիրությունները տարբեր թեմաներով ամբողջական չի, քանի որ սա արդեն ես սկսում եմ կասկածել, որ սա ամբողջ է դա ռուսական կայսրության պատմության մի մասն է կոմունիզմը եւ ասենք ընդհանուրի մեջ նաեւ սա կոմունիզմը ասենք այնպես մի առանձին ես էլ դենց եղել չեմ ասենք դենց ամենը ասենք կոմունիզմը որպես առանձին ռուսականի հետ կապ չունեցող երևույթ ռուսական կայսրությանը բայց գնալով համոզում եմ որ սա մի Կասիրա ռուսական կայսրության պատմության մի փուլ է։ Նոր դրսևորում։ Այո, որտեղ հենց այդ շատ բարձ իրանքել ապացուցեցին դա սահուն ցարիզմից կոմունիզմի անցումը եւ եւ կոմունիզմից սահուն անցումը նորից կայսրական քաղաքականության նույն նմանատիպ դրսևորումներ եւ դրանց են հիմնական բանը չեկան են դրանց է գլխավոր շարժիչը։ Եվ նպատակն է նմանում նաեւ Կայսրությունը երբեմն շատ ուղիղ էր այս խնդիրներում, օրինակ ազգային դպրոցների փակումը ուղղակի հրաման էր տալիս ազգային դպրոցները փակել։ Ամբոստանում էին ժողովուրդները, հա՞։ Ոչ թե ուղիղ էր, այլ ազնիվ էր։ Կարող ենք նույնպես ասել։ Հարցը դեկարը, բանը ես մի բառ, երկրորդը ասենք որ Հարատյանը, Վիգեն Հարատյանը ասենք նկարագրում, այտենց ասենք ինչ անցյալի փորձ են էլի վերջը փորձել են ինչ անի արգոցեն ասենք սա ասենք մենք փորձում ենք ես չգիտեմ ես էլ եմ փորձել ինչ հասկանալ դեր է դա բան է դրանց այդ բոլշևիզմ կոմունիզմ հասկանալ եւ գալիս եմ եղել Խորեն Տերավակյանի մի շատ դետակտիվ բան ուրաս մի շատ որ ասում է եթե եթե բոլշևիզմը ոչ այս ոչ այն ասենք տարբեր բան է դրա տակ այլ հոգեխարման կանգնում հոգեխանգարում միջավայրի եղալի ասում է Ձեր ձեր դա այն ոչ թե ասենք մի տրավմանություն է կորցնում։ Բայց ինչքան շատ եմ գնահատում ձեր խոսքը։ Գլակարտան նոմի բան։ Բայց Խորեն Տեր Գրիգորյանը դա գրում է կարծեմ 21 թե 22 թվականին։ Մասնիկյանին է գրում, Մասնիկյանը նոր եկել է, վստահում է նրան գրում է։ Բայց տեսեք, այն ժամանակ իսկապես շատ ստապ մտածողների համար բոլշևիզմը հոգեխանգարմունք էր։ Ոչ մի մարդ չէր հասկանում։ Եվ հնարավոր է, որ իսկապես իր մեջ հոգեխանգարմունքի մեծ էլեմենտ կար։ Բայց ես արդեն խոսում եմ իշխանություն ունեցող բոլշևիկի հոգեխանգարմունքը, այստեղ արդեն հստակ քաղաքականության վերածված գործողություններ են։ Երբ որ Խորեն Տեր Գրիգորյանը գրում է, Տեր Ավագյանը ներողություն գրում էր, նրան երբ 36-ին գնդակահարեցին Խորենին, նրան Ռաստովում միասին դատարկվել։ Հա, գիտեմ։ Հա, բայց դա Ռուսաստան մեր մոտ չեն այդ փաստաթղթերը, գուցե կարելի լինի նայել։ Ուզում եմ ասել, այն ինչ Խորեն Տեր Ավագյանը տեսնում էր, Ռուսաստանում, Վրաստանում, Հայաստանում էլի տեսնողներ կան եւ տեսնում էին։ Բայց դիտարկումը դիտարկում էր մի քանի անգամ է դիտարկումով այդ բարդը։ Հա, կարմիր տերորի շրջաններ արդեն էստեղ։ Այդ հաշիվ բայերի մինչեւ 24, 23, 24 թվականները Եվրոպա տերապոկված ռուսների 90%-ը վստահ է, որ այդ հոգեկան խանգարումը դա երկար չպետք է տևի, տապալվել է եւ երբեք Բայց նա ստորներ է նույնիսկ ինչ վերադարձան, կարծում եմ, որ հոգեխանգարմունքը երկար է։ Դա բացարձակ, այսինքն Ռուսաստան լավ վերլուծություններ կան, մենք չենք անցավոք այդ կարգի վերլուծություն, թե ինչպես իսկապես քաղաքացական պատերազմի մեջ մտնելով եւ ժողովրդական ահռելի զանգվածների արյան գնով ինչպես ի վերջո հաստատվեց բոլշևիկյան եւ կոմունիստական իշխանությունը։ Սա իսկապես լուրջ թեմա է եւ լուրջ թեմա է նաեւ այն, որ երբեք կոմունիզմը մինչեւ ԽՍՀՄ քայքայումը եւ այսօրվա եղած կոմունիստական կուսակցությունը իրենք իրենց չխոստովանեցին, թե ինչ քաղաքակրթական եւ մարդկային զոհերի արժեցավ այն իշխանությունը, որ իհարկե հետո լիքը լավ բաներ ա բերել, բայց այնուամենայնիվ սա խնդիրը, որը շատ լուրջ, այսինքն ուսումնասիրություն պիտի անեին հետազոտողները, բայց մեղքը պիտի ընդուներ Կոմկուսը, սա Կոմկուսի ուղղակի անցած ուղին է, իր հետքով, իր չեկաներով, իր ընկավեդներով, իր հրահրած ռազմական գործ
գործոցնում եւ իր հենց ճանապարհներին սպանված մարդկանցով։ Դուրը չի գալիս ինքը զինված է անում սպանում։ Այդ դեպքերը լիքը ունենք Հայաստանում։ Լիքը ունենք արմենցյան Հայաստանից եկած հայ ֆիդայի հետևից ընկած չեկիստը դատի չի հասցնում գործը։ Հասելա սպանում է տեղում եւ նա պարգեւա տերվում է դրա համար։ Հասկանում եք, սրանք այն հանցագործությունների շղթան են, որոնք դրեցին մեր 36-37 թվականների եւ հետագա շրջանի քաղաքական բռնությունների արդեն խոշոր էթնիկական տեղաշարժերի մարդկանց մասսայական գնդակահարությունների հիմքերը։ Սա հանցագործությամբ սկսված երկիր է, որը երբեք իր հանցագործությունը չընդունեց։ Եվ չէին կարող նրանք չանգել արտադրական ճանապարհներին։ Պետի հարցերով պետք է հասնել մերուց։ Եթե խորանանք այդ բանալու օրինաչափությունը, այսպես կարելի է թերի նման այդ սկսած բոլշևիկյան Ռուսաստանից։ Բավարարական իշխանությունից մինչև մեր օրերը այդ կարմիտերի նման օրինաչափություն կա եւ շատ բաներ դրսեւորում են, փոխանցվել են ավելսուր, ավելսուր են նայմես պետական դումայի աշխատանքներ, նայմես պետության ղեկավարի Դե ինքան էլ ցինուն չի փաթեթավորած, նորմալ, հա, ոչ փաթեթավորված է, նույն կայսրական Ռուսաստանն է, որը նույն խնդիրն է, նույն խնդրն է, նույն ռեպրեսիաներն է։ Չի տեսեք, այստեղ արդեն պետք է, ուրեմն մենք կարևոր խոսում ենք կոմունիստական շրջանից, պետք է ընդունենք, Հարական Ռուսաստանն էլ է եղել, Բիրտ եւ Դաժան։ Այս Ռուսաստանն է գուցե Բիրտ եւ Դաժան, բայց կոմունիստական Ռուսաստանը տարբերվում է երկրի հասարակ Եթե դեք հաջողակ կորած մեր հայկական տարածքը։ Իսկ նույնիսկ հետո նույն մարտի 2000-ը դուք ղեկավարտելը տարանք ամե հարավային կորցանում։ Այս հարցը որի դաշնակցի։ Բայց դա քեին կոմունիստական։ Դա հարցը թե պատասխանը։ Եթե հարցը, եթե թույլ տաք ես մի քիչ անդրադառնամ դրան։ Ինչ է նշանակում կոմունիստական երիտասարդություն, նշանակում է կոմսոմոլ։ Թույլ տվեք հարցնել խորհրդային տարածքում մի երիտասարդի, որը համարձակվի իր կամքով կոմսոմոլ չդառնալ։ Կոմսոմոլը դա համատարած ուղղակի այդպես համագիր էր, ուզես չուզես կոմսոմոլ ես։ Այդ կոմսոմոլների մեջ կային շատ տարբեր աշխարհայացքների մարդիկ, եւ այդ կոմսոմոլների մեջ կային մարդիկ, որ նաեւ իրար հետեւում էին, եթե մեկը կոմսոմոլի ընդունված օրթոդոքս եւ ձևակերպված արժեքից դուրս էր, մեկ ուրիշ կոմսոմոլը նրան տանում էր ԿԳԲ-ի չեկիստի ձեռն էր հանձնում։ Ես սա չեմ ուզում ասել համատարած էր, ես ուզում եմ ասել խորհրդային միությունը կառուցված էր նաեւ սրա վրա։ Հիմա այդ կոմսոմոլը թե ուրիշ երիտասարդություն, կոմունիստական երիտասարդություն Հայաստանում չկա։ Բոլորը պարտադիր կոմունիստական էին, ուրիշ երիտասարդություն ուղղակի չկա։ Ես պատասխանում եմ ձեր ասած։ Ես խոսում եմ մարդու դաստիարության, նրա դաստիարության զարգացման, ես իր երկրի նկատմամբ պատասխանատու եմ։ Գներեք, ես երկու կողմից եմ ասում, որ մարդը պատասխանում է երիտասարդության ցանկացած։ Հասկանալի է, ցանկացած դա ադրբեջանցի հայերի ռուսերի թուրքերի ձեր ասած երկրի պաշտպանության երկրի զարգացման անկախնատիպ ճշմարտը։ Դա այդպիսի դասյարություն է։ Հասկացա։ Հիմա դրանից հետո ինչ ստացած։ Հիմա տեղեկացնեմ ձեզ եւ այսպիսի բան է մեր պատմության մեջ տեղի ունեցել։ Այդ որ ասում եք սովետական դաստիարակության մարտին։ Մենք ունեցել ենք մեր պատմության մեջ 3 տարի։ Դա
1987, 1988, 1989 եւ 1990 թվականներն են, 4 տարի։ Այս 4 տարին 88-ի դուք բոլորդ հիշում եք, 89-ն էլ եք հիշում։ Այդ 3-4 տարիները դա մի ամբողջ էպոխա էր։ Այդ տարիների ընթացքում եւ ոչ միայն մեր ժողովուրդը, այլ նաեւ հենց սովետական ժողովուրդը փոխվեց եւ դարձավ բոլորովին այլ ժողովուրդ։ Եվ 89-ը թվի եւ 90 թվականի հայը երիտասարդը, որը դու ազատագրես Ղարաբաղը, բոլորովին 60 թվականի ձեր ասած կոմսոմոլը չէ եւ մենք փոխվեցինք, դա մի էպոխա էր, մեր մեջ մտցրեց, մենք այսօր էլ ապրում ենք դրանով դեռ։ Որովհետև այդ 3-4 տարիները մենք շպետք է դուրս մտնենք մեր պատմությունից։ Ես պետք է ձեզ շնորհակալություն հայտնեմ մեր ժամանակը սահմանափակ է, մենք դեռ կզրուցենք այստեղ, կզրուցենք շատ։ Այո, լավ է, որ դուք եկար, լավ է, որ եղան այս հարցերը եւ այս քննարկումը։ Կարծում եմ առիթինի մենք էլի կհանդիպենք։ Շնորհակալություն Անի կենտրոնին, որ կազմակերպում է մեր այս միջոցառումները։ Ես շատ եմ գնահատում եւ կարծում եմ, որ պետք է դառնանք շարունակական լինեն եւ որ ամենակարևորն է արդյունավետ